Վարդանյան շուտով փաստորեն տեղի ունենալու ազգային ժողովի նիստ, որի ժամանակ արդեն ՍԴ դատավորի թեկնածուների համար պետք է հարցը պատասխան եւ քվեարկություն տեղի ունենա։ Բավական քննարկվեց թեկնածուների հարցը եւ այժմ դեռեւս շարունակում են քննարկումները Երևան Խունտկարյանի շուրջ, քանի որ իրենք համարում են այսպես ասած նախկին իշխանության նախկին ռեժիմի ներկայացուցիչ, նաեւ խոսքեր գնում կաշարքի մասին, որ ժամանակին իրեն տրվել է։ Դուք իր թեկնածության վերաբերյալ ունեք արդյոք որոշակի վերապահումներ եւ նրա հետ հանդիպմանը արդյոք մասնակցել եք, հարցեր ուղղել եք եւ ստացել եք արդյոք սպառիչ պատասխաններ։ Հանդիպում պարոն Երևան Խունտկարյանի հետ խմբակցությունում եղել է, քանի որ պարոն Խունտկարյանի հետ մենք գրեթե աշխատում ենք աշխարհնելով հանձնաժողովի լիազորությունները, աշխատում ենք բավականին ակտիվ օրենսդրական նախաձեռնություններ հետ կապված, եւ գիտեք, որ բավականին երկար արդեն 7-րդ գումարման ազգային ժողովի ձևավորումից հետո վճռաբեր դատարանի ներկայացուցիչները մասնակցում են պետական իրավական նիստերին հրավիրյալի կարգավիճակով, ապա պարոն Խունտկարյանի հետ մենք բազում հարցեր ենք քննարկել, նիստին մասնակցել եմ, հարցեր որպես այդպեսին չեմ ուղղել պարոն Խունտկարյանին, որովհետև պարոն Խունտկարյանը բավական երկար եմ ճանաչում, որևից է տեղեկություն ձեր կողմից բարձրացած հարցերի վերաբերյալ չունեմ, ինչ վերաբերում է թեկնածուին, ապա թեկնածության քննարկումը ազգային ժողովում, հենց դրա համար է նախատեսված, որպեսզի ազգային ժողովի պատգամավորները մոտ ձևավորեն ընկալում, թե արդյոք այդ մարդը համապատասխանում է սահմանական դատարանի դատավորի բաշնունը զբաղեցնելուն, չի համապատասխանում, արդյոք դա այն մարդն է, որը մենք ցանկանում ենք դեսնել սահմանադրական դատարանում, թե ոչ։ Դրա համար ազգային ժողովում քննարկումը չպետք է դիտարկվի որպես ֆորմալ քննարկում, քննարկումը անցկացվում է հատուկ ընթացակարգով, հնարավորություն կունենանք եւ մենք եւ հանրությունը լսել թեկնածուներին, ստանալ սպառիչ պատասխաններ, իսկ քվեարկությունը գաղտնի քվեարկությունը, գիտեք, դրա համար ես որևից ման չեմ կարող ասել այս հարցի վերաբերյալ։ Միասնական քվեարկությունը նպաստում է։ Տեսեք, գաղտնի քվեարկության պարագայում միասնական քվեարկության մասին խոսելը որպես այդպիսին, իմ կարծիքով հակասահմանադրական է, որովհետև ի վերջո անձը, որ մնում է քվեատուփի մոտ, ինքը եւ իր սեփական համոզմունքն է ունում։ Իհարկե կան դրական եւ բացասական ասպեկտներ, այսինքն անձը կարող են արտահայտել իրենց նախնական դիրքորոշում, բայց ի վերջո ինչպես է քվեարկել այս կամ այն պատգամավորը, դա բացարձակապես նրա սեփական համոզմունքի եւ սեփական խղճի հարցն է։ Դրա համար իմ կարծիքով այս կարգի հարցերը նույնիսկ չպետք է ուղղվեն, եթե խոսքը գնում է գաղտնի քվեարկության մասին։ Սա նույնն է, ինչ որ հարցնենք օրինակ ընտրությունների ժամանակ, թե դուք ինչպես եք քվեարկելու ընտրողին, որովհետև ի վերջո միայն ընտրողը գիտի, թե ինչպես է ինքը քվեարկել։ Բայց ասեմ, որ դրա, բայց ասեմ հետևյալը, որ բավականին դրական մտնոլորտում է անցել պարոն Խունտկարյանի հետ հանդիպումը եւ ըստ էության ֆրակցիայի խմբակցության ներկայացուցիչների հարցերի պատասխանները սպառիչ եղանակով տրվում են։ Հայաստանի առաջադրած տեխնացուն մեկ անգամ ըստ էության մերժվել է։ Հիմա նորից խորհրդարանում նույն կերպ է քվեարկելու, օրինակ ձեր խմբակցության պատգամավորների համար բավականին տարակուսելի է նորից նրա առաջադրումը։ Տեսեք, կրկին, քանի որ խոսքը գնում է գաղտնի քվեարկության մասին, որովհետև կարծիք չպետք է արտահայտենք, դա նախագահի սահմանադրական իրավունքն է ներկայացնել թեկնածու սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնում ընտրվելու համար, իսկ ազգային ժողովի իրավունքն է որոշել արդյոք այդ անձը համապատասխանում է այդ պաշտոնին, թե չէ, արդյոք դրական քվետալ, թե բացասական քվետալ։ Այսքանը, այն որ պարոն Մահարշյանը արդեն իսկ ներկայացրել է իր թեկնածությունը 7-րդ գումարման ազգային ժողովում եւ ազգային ժողովի պատգամավորներին լսել են, իհարկե իրականությունը, որը չպետք է շղթես, բայց կարող է հարցադրումներ կան, նոր հարցադրումներ կամ նոր ընկալում կամ նոր մոտեցումներ կարող ներկայացնել պարոն Մահարշյանը, եւ վերջո մենք պետք է հասկանանք պարոն Վաղարշյանի պարագայում, թե ինչպիսին է նրա տեսլականը սահմանադրական դատարանի գոյության, սահմանադրական դատարանի դատավորի կարգավիճակի հետ կապված։ Պարոն Վարդանյան, Վարդան Մովետիսյանի հետ կապված մոտեցումների տարբերությունը ինքայլի եւ թեկնածուի, արդեն նախկին թեկնածուի, ինչու՞ ներկայանում, որովհետեւ ինքը հայտարարեց, որ ինքայլի հետ մոտեցումների, պատկերացումների տարբերություն կար սահմանադրական դատարանի։ Գիտեք, այս հարցի հասցեատերը ես չեմ, ես մասնակցել եմ նաեւ պարոն Ավետիսյանի հետ հանդիպմանը ֆրակցիայում, հարցադրումներ են հնչել, հարցադրումներին պատասխաններ են տրվել, եւ դա պարոն Ավետիսյանի անձնական որոշումն է եղել իր տեխնատությունը հետ կանչելու հետ կապված, եւ ես իրոք իրավունք ինձ չեմ վերապահի մեկնաբանեմ, ի վերջո անձ ինքն է որոշում, թե արդյոք ինքը
պետք է հավակնի այդ պաշտոնին, թե ոչ։ Բայց դուք իր հետ քննարկում եք ունեցել ձեր կողմից, կարող եք ասել, որ մոտեցումների տարբերություն կար, թե ոչ։ Ես ճիշտ ասած մի փոքր զարմացա եմ, որ պարոն Աղավետյան ասաց, որ մոտեցումների տարբերություն կար, որովհետև կարծես թե առնվազն քննարկման ժամանակ մենք բոլորս առաջնորդում ենք այն կարևոր սկզբունքով, որ սահմանադրական դատարանը պետք է լինի ապակահականացված, սահմանադրական դատարանը պետք է լինի արժեքների դատարան, սահմանադրական դատարանի դատավորը պետք է պաշտպանեն ժողովրդական արժեքները, որոնք դրված են սահմանադրության հիմքում, և իրականացնի սահմանադրական արդարադատություն։ Եվ կարծես թե այս հարցի վերաբերյալ ունենք կոնսենսուս, և ոչ միայն ֆրակցիայում, այլ ընդհանրապես ամբողջ խորհրդարանում, իմ համարին փոքր զարմանալի էր պարոն Ավետիսյանի կողմից նման հայտարարության հանդես գալը, բայց դա ևս պարոն Ավետիսյանի իրավունքն է, որը ևս պետք է հարգվի։ Պարոն Վարդանյան, Գանգ Շաթիրյանի թեկնածությունը, թեկնածուն մեկ անգամ կոռուպցիոն կանխարգելման հանձնաժողովում անդամի անդամ էր ընտրվել, բայց հետո տեսանք, ինչպես նախագահ դառնալուց հետո հրաժարական տվեց, էլի ձեր թեկնածուն էր հիմա, այս հանգամանքը ձեզ համար կարող է արդյոք աշկանդող լինել, ի վերջո նա մեկ անգամ հրաժարվել է, այսպես ասած, ձեր տված քվեից։ Տեսեք, էլի գուցե հարցի լավագույն հասարակները ես չեմ, որովհետև հանդիպման ժամանակ քննարկվել են տարբեր հարցեր, իհարկե այդ միջադեպը ևս քննարկման առարկա պետք է դառնար և դարձել է, և պարոն Շաթրյանը տվել է անպատասխան բացատրություններ, և այդ բացատրությունները ընդունելի և հասկանալի են եղել խմբակցությանը։ Գիտեք, շատ հետաքրքիր ասպեկտ կա ընդհանրապես և քաղաքականության և պաշտպանության զբաղեցնող հատկապես դատական իշխանության պարագայում։ Անձը արտահայտում է իր դիրքորոշումը սկզբունքային, ինչ որ X դրվակի վերաբերյալ, էլի։ Հիմա այդ դիրքորոշումը կարող է արտահայտվի նաև, օրինակ, լիազորությունները բավարարում դատարանների միջոցով։ Այդ դա կարող է արտահայտվի այլ վարքագծի միջոցով։ Հիմա պարոն Շաթիրյանը բացատրություն է տվել խմբակցությանը, խմբակցության համար, կարծես թե խմբակցության մեծամասնության համար այդ բացատրությունները ընդունելի և հասկանալի են եղել։ Այդ մեկ դրվագի հետ կապված դարձնել պարոն Շաթիրյանի թեկնածությունը, որը ասեմ ձեզ անկեղծ բավականին երկար տարբեր առիթներով տարբեր պաշտոնների հետ կապված քննարկվել է, տարբեր մակարդակներով, ու կարծիքով այնքան էլ ճիշտ չէ, որովհետև եթե դրվագը մի պահ պատկերացնենք, այդ դրվագը չկա, չի եղել, այլ հարցեր պարոն Շաթիրյանի թեկնածության հետ կապված ունենք, թե չունենք։ Պարոն Վարդանյան, մամուլում այսպես տարբեր այս բոլոր թեկնածուների հետ կապված կենսագրական տվյալներ անցած ուղի և այլ ընդրվում է, և մի խումբ կա, որ ըստեղության անդակ պնդում է, որ սրանք այն թեկնածուները չէին, որ սահմանադրական դատարանում ընտրվելուց հետո ըստեղության փոխելու են հանրային կարծիք այդ կարծիքի նկատմամբ։ Գիտեք, ես բազում անգամներ ասել եմ, որ ես կարծիքի արտահայտման իրավունքի լիակատար պաշտպանության կողմնակից եմ, չեմ կիսում այդ կարծիքները, բայց այդ կարծիքները իրավունք ունեն լինել։ Պարոն Վարդանյան, նախագահը երկրորդ անգամ նույն անձին առաջադրեց, կառավարությունը ներկայացրեց թեկնածուի որոշ ժամանակին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի համար է ներկայացրել։ Ձեր դիտարկմամբ մեր երկրում մենք ունենք սղություն լավ պրոֆեսիոնալ իրավաբանների, տվյալ ոլորտի մասնագետների, որ անընդհատ կարծես թե նույն անձան շուրջ է, այսպես ասած, ուղղակի։ Եթե լրիվ անկեղծ լինեմ, ցավոք պետք է արձանագրենք, որ պրոֆեսիոնալների թիվը Հայաստանի Հանրապետությունում շատ մեծ չէ։ Ես չեմ ուզում որևիցե եղանակով սա դիտարկվի որպես նսեմացում այլ թեկնածուների կամ հավանական թեկնածուների, որոնք կան, բայց իրականում եթե արձանագրենք, այո, որակյալ պրոֆեսիոնալների, ովքեր ցանկանում են համալրել պետական ծառայության համակարգ, հանրային ծառայության համակարգ, այդքան մեծ չի, դա պայմանավորված է և աշխատավարձով, դա պայմանավորված է և այն սոցիալական երաշխիքներով, որոնք պետք է տրամադրեն, որովհետև շատ դեպքերում մանկեղծ պետք է ենք հանրային ծառայությունը հատկապես հիմա ոչ հրապուրիչ, որովհետև երբ որ դու վերացնում ես բոլոր տեսակի կոռուպցիոն ռիսկերը, երբ որ դու վերացնում ես ըստ էության բոլոր այն այսպես կոչված սեղտավար չես կարող նախատեսել, կոնը սոցիալական երաշխիքներ նախատեսես, որը կմղի նրան դեպի հանրային ծառայություն, դու ունենալու ես այս խնդիրը, և դրա համար շատ է քննարկվել, շատ են քննարկել
հավելավճարների թեման, պարգևավճարների թեման, բայց պետք է անկեղծ լինենք, հա, մենք գործ ունենք մի իրավիճակի հետ, երբ հանրային որակյալ ծառայություններ ստանալու համար որակյալ եւ արժանապատիվ աշխատավարձ անձինք պետք է ստանան։ Սա խնդիր է եւ այս խնդրի լուսման ուղղությամբ եւ կառավարությունը եւ ազգային ժողովը բավական ակտիվ աշխատում է, որովհետեւ իրոք անձը պետք է ստանա արժանապատիվ աշխատավարձ, անձը պետք է ստանա արժանապատիվ վարչատություն, անձը պետք է լինի պրոֆեսիոնալ, անձը պետք է լինի ամբասիր, անձը պետք է ունենա որոշակի ժողովրդավարական արժեքներ, կարևորագույն ժողովրդավարական հիմնարար արժեքներ, որպեսզի կարողանանք իրոք ունենանք այն իրավական պետությունը, որը նախատեսում ենք ունենալ սահմանադրության համապատասխան։ Երևույթ դատարան ունենալու հետ կապված ձեր դիտարկումները։ Դուք գիտեք, երևույթ համալուից տեղյակ եք իմ դիրքորոշման դիրքորոշմանը այս հարցի վերաբերել, այս որ ուցել լրացուցիչ մեկնաբանություն այս հարցի վերաբերել չեմ ուզում ասել։ Այսինքն դեռ չեք խոսել այս թեմայով։ Չեմ խոսել այս թեմայով, այո։ Ասում եք պրոֆեսիոնալների խնդիր կա, նրանց ներգրավելու խնդիր կա, բայց այս դեպքում, երբ օրինակ առաջադրված տեխնատուների հետ կապված հանրային վստահության հարցը այնքան էլ միանշանակ չէ, հա, տարբեր կարծիքներ են հնչում, այս դեպքում արդյոք ձևավորվող սահմանադրական դատարանի կազմը ունենալու է, լինելու է այն սահմանադրական դատարանը, որ ունենալու է հանրային լիարժեք վստահություն։ Հանրային վստահությունը դատական իշխանության նկատմամբ չափազանց կարևոր է, հավատացնում եմ ձեզ, բայց հանրային վստահությունը չպետք է ըստ էության խառնենք այսպես կոչված ինչ-որ խմբի կամ ինչ-որ շրջանակի դիրքորոշման հետ։ Հիմա տեսեք, առնվազն տեխնատուները, որ մասում ենք խոսացինք այստեղ, ունեն այն մասնագիտական որակները եւ այն ժողովրդավարական արժեքները, որոնք ընդունելի են եւ հասկանալի են հանրության համար։ Հիմա վստահելիության տեսանկյունից, երբ որ մենք խոսում ենք վստահելիության մակարդակի մասին, որպես այսպես մենք պետք է հաշվի առնենք մի հատ կարևոր, մի կարևոր հանգամանք, այդ հանգամանքը հետեւյալն է։ Այդ պրոֆեսիոնալիզմը, բարոյական հատկանիշները, անձի դիրքորոշումը եւ սկզբունքայնությունը հնարավորություն տալիս է իրացնել այն սահմանադրական արժեքները, որ նախատեսված է, թե ոչ, իմ կարծիքով թույլ է տալիս։ Եվ մենք այդ տրամաբանությամբ պետք է առաջնորդվենք։ Եթե մենք ակնկալում ենք համատարած վստահություն հասարակության, ապա մենք պետք է արձանագրենք, որ եթե նման իրավիճակի առաջացել, որ ամբողջ հանրությունը ինչ-որ տեխնատուրի հետ կապված միասնական դիրքորոշում ունի, ապա դա ավելի շատ ուտոպիստական մտածում է, որովհետև ես չեմ պատկերացնում որևիցե տեխնատու, որևիցե պաշտոնում, որը կվայելի հանրության լիակատար անվերապահելի վստահություն։ Խոսքը ընդհանրի մարդկանց մասին է, այսինքն որովհետև շատ դեպքերում կարակի շատակեք ինչ-որ անցյալում ապրած մարդկանց, որոնք հասարակության վստահությունը այս պայեդրությամբ որից է հասարակության վստահությունը ամբողջությամբ վայելում են։ Բայց խոսքը հետևյալի մասին է. հանրության մեծամասնությունը կամ ճնշող մեծամասնությունը ըստ էության դրական է արտահայտվել այն տեխնատուների մասին, որոնց մասին մենք խոսել ենք այստեղ։ Հայ Վարդանյան, իսկ արդյոք մտածելու տեղի չի տալիս ընդդիմության այն քննադատությունը, որ ներկայիս իշխանությունը, օրինակ, որոշում է, այսպես ասած, եւ քննարկում է ընդհանուր որպես երկու դատարաններ փաստորեն լուծարվեն եւ գերագույն դատարան ստեղծվի, ասում է, որ այս իշխանությունը քանդում է ինստիտուտներ եւ պարզ չէ, թե արդյոք տարիներով այս ձևավորված համակարգից հետո կկարողանան նորը կայացնել։ Տեսեք, ես նոր արդեն պատասխանեցի այդ հարցին, կարծես թե ասացի, որ այս հարցի վերաբերյալ իմ դիրքորոշումը պարզ է եւ հստակ, եւ ես չեմ ուզում որույցը մեկնաբանություն անել դատարանների բարձրագույն դատական մարմինների միավորման հետ կապված։ Ես չեմ մեկնաբանել այս հարցը։ Խնդրեմ անդրադառնանք նաեւ արտակարգության հարցին, որն այսօր քննարկումը նախ այսօր չքննարկվում արտակարգության հարցը, ընդհանրապես արտակարգ իրավիճակի ասման հարցը քննարկվելու է առնվազն հանձնաժողովում վաղը լեգումար նստից առաջ, արտակարգ նստից առաջ։ Ճանոթեք դուք նախագծին։ Նախագծին իհարկե ճանոթեմ, ստացել եմ նախագիծը։ Գիտեք, այս նախագիծը հնարավորություն է տալիս անցում կատարել արտակարգության ռեժիմից դեպի ավելի մեղմ ռեժիմ, որը թույլ կտա և երաշխավորել բնականոն պայմաններում անձի իրավունքների պաշտպանությունը և միաժամանակ համապատասխան մեխանիզմներ է սահմանում, որով հնարավոր է կանխարգելել վարակի հետագա տարածումը,
Մենք այստեղ հեծանիվ չենք հայտնաբերել, այս կարգի օրինագծեր կան գրեթե բոլոր երկրներում Եվրոպայի խորհրդի առնվազն եւ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերաժողովի նախարարների կոմիտեն եւ ընդհանրապես միջազգային գործընկերների շատերը ըստ էության կոչ էին արել ժամանակին, որպեսզի արտակարգ դրության ռեժիմից անցում կատարվի ավելի մեղմ ռեժիմին, պայմանով, որ սանիտարա-էպիդեմիական իրավիճակը, սանիտարա-համաճարակային իրավիճակը նման անցում թույլատրվում է։ Հիմա կարծես թե մեր մոտ նկատում է դեպքերի նվազում, ես հուսամ, որ այս նվազումը կշարունակվի եւ մենք երկրորդ տարիքի հետ չենք բախվի, ես բժիշկ չեմ եւ չեմ կարող որևիցե լուրջ դիտարկումներ անեմ այս հարցի վերաբերյալ, բայց հուսանք, որ իջնելու են թվերը եւ այս թվերի իջեցման զուգահեռ մենք իրոք ունենք իրավիճակ եւ հնարավորություն են ձեռվել անցնել արտակարգ դրության ռեժիմից արտակարգ իրավիճակի, ասեն չակերտավորած արտակարգ իրավիճակի ռեժիմին։ Չէ, այս կարգավորումները ժամանակավոր են լինելու, որ քննարկվի բաղը, թե տեսեք կան օրենսդրությունը, որպես այդպեսին ինքը ժամանակավոր չէ, ընդհանրապես որևից օրենք, որ ընդունվել է այս ընթացքում բացառության հատուկ օրենքների ժամկետով չեն ընդունվել, բայց այն միջոցառումները, որոնք իրականացվում են, մշտապես լինելու են ժամկետով, այսինքն անժամկետ ոչ մի գործընթաց չի կարող տրվել։ Դրան բարակամ որ կարանտինային միջոցառումները եւ այլն, նրանք կարող են ընդունել որոշակի ժամկետով եւ այդ ժամկետի անցելուց հետո նոր կարող են երկարացվել, բայց միշտ անհրաժեշտ է լինելու համապատասխան մարմնի համաձայնությունը։ Օրինակ առանց արտակարգություն հայտարարելու կարելի է կարանտին հայտարարել, այստեղ դուք տեսեք կարանտին ճիշտ նախ մարդու իրավունքների սահմանափակման հիմքերից մեկը, իրավաչափ սահմանադրական սահմանափակման հիմքերից մեկը հանրության առողջության պաշտպանությունն է, եւ տվյալ պարագայում դու նույնիսկ առանց արտակարգ դրություն մտցնելու հնարավորությունն ես սահմանափակումներ մտցնես, որ այդ սահմանափակումները արկա են եղել միշտ, նույնիսկ մինչև կովիդի ի հայտ գալը։ Կարանտինային միջոցառումները հայտնի ինստիտուտ են, տարբեր հաստատություններում կիրառվել են, հիմա փորձ է կատարում, ելեմ ասում, փորձ է կատարվում անցում կատարել առավել մեղմ ռեժիմի, որը թույլ կտա երաշխավորելով անձի իրավունքները եւ հիմնարար ազատությունները նաեւ կանխարգելել պարագի տարածում։ Մեծ այդ մասով խնդիր չեք տեսնում, որովհետեւ գրված է սահմանափակել հավաքները, հավաքների ազատությունը, կրթության հաստատությունները, այստեղ կրթության իրավունքի հարցն է։ Այսինքն գլխավոր միտքը սա է, որ արտակարգ դրության փոխարինական ձգող, հա, համաճարակային վիճակը իմ կարծիքով շատ ճիշտ կլինի այս հարցին առադառնալ վաղը քննարկումից հետո առնվազն հանձնաժողովում, բայց այն նախագիծը, որը ներկայացրել է, նախատեսում է ավտասմեն դեզ մինիմալ սահմանափակումներ, ընդ որում այդ սահմանափակումները եւ համաչափ են եւ օրենսդրական համապատասխան հիմք ունեն եւ բխում են սահմանադրությունից, եւ այդ սահմանափակումները, ելեմ ասում, որևիցե մարդու իրավունքների որևիցե սահմանափակում չպետք է լինի ինքնանպատակ, այն պետք է հետապնդի իրավաչափ նպատակ, տվյալ պարագայում բոլորս ընդունում ենք, որ իրավաչափ նպատակը առկա է հանրության առողջության պաշտպանությունը, այն պետք է լինի օրենքով նախատեսված, օրենքով նախատեսվում են սահմանափակումները, այն պետք է լինի անհրաժեշտ ժողովրդավարական հասարակությունում, կարծես թե սա այլ ոչ ոք չի վիճարկում։ Նախագծերի փաթեթով նախատեսվող վարչարարության, նույնիսկ մեկուսացման պայմանները, եթե խախտվեն, քրեական պատասխանատվության ենթարկվելու մասին։ Դե տեսեք, այլի մեկուսացման, եթե անձին ցուցում է տրվել ինքնամեկուսանալ, որովհետև նա եղել է կոնտակտավոր եւ այդ կոնտակտավոր լինելով հանդերձ նա կարող է վարակի տարածման աղբյուր հանդիսանալ, եւ եթե անձը չի հետևում այդ ցուցումներին, ապա անձը պետք է ենթարկվի պատասխանատվության, որտեղ ի վերջո ինքնանպատակ չէ անձի ազատությունը սահմանափակելը։ Եվ որևիցե եւս մեկ անգամ կրկնում, խոչընդոտ չկա, որպեսզի այդ անձը բողոքարկի իր նկատմամբ կիրառված ցանկացած միջոցառում դատական մարմիններում, սա էլ է կարևոր երաշխիք։ Շաբաձնս կարևոր է նաև այն, որ անձը, որը ինքնամեկուսացվել է, հնարավորություն ունի նաև թեստավորվելու, պարզելու համար, թե արդյոք կոնտակտավոր լինելով հանդերձ ձեռք է բերել այդ հիվանդությունը, դարձել է վարակակիր, թե ոչ։ Սա էլ է կարևոր հարցերից մեկը, բայց ելեմ ասում, հիմքը իրավաչափ է, այսինքն հանրության առողջության պահպանության համար
Այո, պետք է կիրառվի որոշակի միջոցառումներ, որովհետև եթե մենք խոսում ենք համանրական արժեքների մասին, մի կողմից անձի անձնական ազատությունն է, որը համանրական արժեք է, ոչ ոք չի վիճարկում, մյուս կողմից հանրության առողջությունը, որը ևս համանրական արժեք է։ Հիմա այս երկու համանրական արժեքների միջև, եթե վեճը առաջանում, ապա ավելի բարձր համանրական արժեքի պաշտպանությունը առավել կարևոր է դառնում։ Իհարկե, որից է պարագայում, իմ ասածը չպետք է դիտարկվի որպես, որևից է իրավունքի անհամաչափ սահմանափակում։